Her para korktun, sır korktun. Amin. Մինչև կարոզի սկսելը ուզենայի մի հաստայի ձեզի, ձեզ բոլորից, երևի քույրերս և եղբայրներս, այս հարցը սենց բան հարցայլի, ամեն մեկս մեր համար արագ մի պատասխանիք, մտածեք, բայց կպատասխանեք. Ասենք երկրներում պետությունների մեջ գլխավոր մարդը, կարևոր մարդը ովքեր են համարվում, ով է համարվում։ Ասեցի մի վանազեք, չէ, մտածեք, որ պատասխանեք։ Ես եթե մուսուլմանական երկիրը։ Մուսուլման է, ես ուշավ պատասխանում։ Մենք երևի ես աշխարհից չենք, բոլորս երկնքից ենք, երկնքի քաղաքացիներ ենք, լավ է, չգիտենք երկրներում ովքեր են կարևոր մարդը։ Նախագահն, այս երկրում օրինակ ամենակարևոր մարդը նախագահն է, չէ՞, ասենք հավանում ենք, թե չենք հավանում, դա ուրիշ հարց է, բայց կարևոր մարդը նախագահն է, այս ղեկավարն է, այո, ասենք կաթոլիկ եկեղեցում ամենակարևոր մարդն ո՞վ է, Հռոմի Պապը, մեր եկեղեցում, կաթոլիկոս ասենք, այո, որտեւ այսօր Գարեգի երկրորդն է, լավ ուրիշն է, դրանց այսինքն կաթոլիկոսի պաշտոնն է, ոչ թե մարդը, հա՞։ Մեր եղբայրակության մեջ ամենակարևոր մարդիկ ովքեր են։ Ամլետ եղբայրը։ Ամլետ եղբայրը։ Հետո։ Հետո Քարոզիշը։ Հետո ես, հա՞։ Բայ։ Այսօր խոսելու ենք մի թեմայի մասին, որ թե ոնց է աշխարհի հասկացողությունները մտել եկեղեցի և ոնց է, որ մենք կարդում ենք ավետարանը, բայց մտածում ենք աշխարհի ձևով։ Եկեք կարդանք, թե այդ ոնց ձևով։ Եվ Տեր Աստվածը կանչեց Ադամին և ասաց. «Ո՞ւր ես, ո՞ւր ես»։ Եվ նա նրան ասաց. «Քո ձայնը պարտեզում լսեցի և վախեցա, որովհետև մերկ էի ու թաքնվեցի»։ Ադամը Աստծո հարցին պատասխանում է երեք բանից. «Վախեցա, մերկ էի, թաքնվեցի»։ Հա, երբ որ լսում է Աստծո ձայնը, երեք բաների մասին խոսանք։ Առաջին հերթին, որ Ադամը խոսում է Աստծո ձայնը լսելուց հետո, ասում է վախեցա։ Այս վախը շատ հետաքրքիր բան է, որ մեր բոլորի սրտերի մեջ կա։ Մենք ինչ-որ բանից միշտ վախենում ենք։ Վախը մինչև մեր գործելը գոյություն չուներ։ Սա նոր իրավիճակ էր։ Երբ որ Աստծո ձայնը լսում էր Ադամը, ուրախանում էր Եվան, Ադամասնու Եվաները դա հասկացեք, դա էր մարդը, որ լսում էր Աստծո ձայնը, ուրախանում էր, ոգևորվում էր, բայց հիմա լսեց Աստծո ձայնը, ասում է վախեցա, այսինքն մինչև մեղ գործելու վախ գոյություն չուներ, ինչ ստի վախել այդ մարդը, ամբողջ տիեզերքի ղեկավարներ նշանակվել, չէ Աստծո կողմից, բոլորն էին իրենց վախենում, չէ, և Աստծոս էլ չէր վախենում, որովհետև Աստված իր սիրող հայրն էր։ Վախեցա, մենք ինչից ենք վախենում, սիրելուներ։ Այաց, ամեն լավ մի բանից վախենում, աշխարհում եղող մարդիկ ուրիշ բաներից են վախենում, եկեղեցում է եղող մարդիկ ուրիշ բաներից են վախենում, հա՞։ Այո, շատ հաճախ եկեղեցում է եղողները աշխարհի մարդկանցից են վախենում, և այս վախերը տարբեր բաների արտանում մարդկանց։ Մարդիկ, ես մի ժամանակ երիտասարդ ժամանակ, հիմա չգիտեմ այդ բանը կա, թե չէ, վաղ ֆայլաբազար է կոչվում։ Հիմա էլ կա, այն ժամանակ այդ ֆայլաբազարի կողքով անցնում էի, տեսնում էի սենց խումբ-խումբ մարդիկ են, հետո մեր հարևաններից մեկը տեղ էր ֆայլաբազարում կանգնում էր, մի օր ասեցի, էլ չես գնում, ասես չէ, այդ ցավը տանեմ, ասես այնտեղ այնպես բան է, երարխիա աստիճանավորում կա, ասում է ղեկավարներ, այդ իրանց մեջից էլ, այդ ֆայլաբազարի բանվումից, գլխավորներ կան, երկրորդական մարդիկ կան, ինչ-որ, ասես դեղ էլ այդ սիստեմը գողական, Աստուհին ասում է, ասես ամենացածր այսպես խավն էր համարվում համարյա, որտեղ բանը ոչ չունենք, գնում փողոց կանգնում էին, մարդիկ կային, որոնք մենակ սնունդի համար, մենակ ուտելու համար, գնում էին աշխատում էին էր այդ մարդկանց մեջից, այնտեղ էլ էին լավ մետ գողական գնում բանանում, և ես տեսա, որ մարդու մեջ այս բանը կա, որ մարդ ուզում է
ես 41-ի հանդեպ ավելի առավել Երևա, 41-ի հանդեպ բարձրանա։ Մարդը միշտ ձգտում է բարձրանա։ Գիտեք ինչի, որտեղ ընկավ իր բարձրությունից, երբ որ մեր կործեց ընկավ, եւ հիմա վախենում է, քանի որ մենք մեր սրտի մեջ գիտենք, որ մենք ընկած վիճակում ենք, փոխանակ խոստովանենք եւ խոնարհենք, որ մեզ Աստված բարձրացնի, մենք տարբեր բաներ ենք փնտրում, որպեսզի բարձրանանք, եւ մարդը վախենում է, որ իրան ինքը աննկատ կմնա, դրա համար ձգտում է ինչ-որ բաներ անի, նույնիսկ ագրեսիվ բաներ, նույնիսկ վայրենի բաներ, որ իրա մասին խոսան, ինքը աննկատ չմնա, ինքը սովորական չմնա, Դաստայևսկու մի գրքի մեջ ապուշը, տենց է կոչում գիրքը, այդ ապուշը, այդ մեկին ասում է, դե դու սովորական մարդ ես, ասում է, դու չես պատկերացնում, թե դու ինձ ոնց վիրավորեցիր, որ ասում ես սովորական մարդ ես, բայց որ ես շատ փող ունենայի, շատ ասում է, յուրահատուկ մարդ կլինեի, բայց սովորական մարդ ամենա վիրավորող, ամենա բանվանն է, և մենք այսպես տեսնում ենք, որ աշխարհում մարդիկ ձգտում են, ինչ ասես անում են, մարդիկ կան, ներկանում են, մարդիկ կա, եսի մինչել են անում, չափնացնում են կամ տարբեր բաներ են անում, որ իրանց մասին խոսեն, որ իրանք Երևան, որ իրանք դառնան Աստղ, իրանք դառնան եսին։ Դա ես աշխարհի մարդիկ են, մարդիկ բաներ են գրավում, երկրներ են գրավում և այլն, որպեսի բարձրանան, մարդը միշտ ուզում է բարձրանա, և եթե ոչ մի բանի չեն հասնում, մնում են ֆայլը բազարի մակարդակի վրա, ատաղել են ուզում իրա վրա, այսպես ասած վեղ եկալեն, բարձրանան, որ միշտ մարդը գտնում է մեկին, որ ինձ ինքը իրան ավելի բարձր կզգա, կհամարի, և բավարարում է այդ իրա վախը, որ իրա սրտի մեջի վախը, որ ինքը կարող է աննկատ լինի, ինքը կարող է ինչ-որ մեկից ավելի հետին լինի, ցածր լինի, մարդը միշտ ուզում է կարևոր լինի, շատ կարևոր լինի։ Ես պատմությունից կարդացել եմ, որ Նապոլեոնը, երբ որ աքսովեց Սուրբ Հեղինե կղզի, միակ անգլիացի հասարակ բան էր իրան տսկում, զինվորական, շատ հասարակ զինվորական, և ասում ամեն օր նենց բաներ էր անում, որ Նապոլեոնի ստորացնի բան, որտեղ Նապոլեոնը, որից սարսափում էր ամբողջ Եվրոպան, նույն հենց Անգլիան, հիմա անգել էր ինչ-որ մի հատ ցածր պաշտոնի ինչ-որ մարդու ձեռքի, ինքը ուզում էր դրան ստորացնել, որ ասել ես Նապոլեոնին ճնշած եմ անել, այսպես ասել։ Այսինքն այս աշխարհի համակարգերը սենց է, մարդիկ ուզում են Երևան, մարդիկ ուզում են բարձրանալ, մարդիկ ուզում են ինչ-որ մեկին գտնել, ինչ-որ միջավայր ունեն, որտեղ իրենք առաջինը կլինեն և այլն։ Եվ նույնիսկ այսպեսի բան կա, ասում ավելի լավ հավաքվում առաջինը լինես, քան թե թագավորի պալատում երկրորդը։ Այսինքն մարդը ուզում է միշտ առաջինը լինի, միշտ գլխավորը լինի, միշտ ինքը կարևոր լինի, կարևորել իրան, սա շատ կարևոր բան է մարդու համար։ Հիմա էսի աշխարհը, մենք էլ աշխարհից դուրս ենք եկել, հիմա կանք եկեղեցին։ Իզուր չտվի ես հարցը, հա, ով է կարևոր ձեզ համար եկեղեցում եղբայրակության մեջ մեր փոքրիկ համայնքում։ Մենք ում որ կարևորում ենք, մեր պահվածներ համապատասխանը լինում։ Ինչ են մարդիկ ձգտում քարոզիչ դառնան, ինչ են մարդիկ ձգտում հովիվներ դառնան, մինչդեռ Հիսուսը ասում է, որ մի ձգտեք չէ, այս բարձր պաշտոնների հոնարության ապրեք ձեր կյանքը, որտեղ մենք կարևորում ենք սա։ Մենք ինչով ենք տարբերվում հարիսեցիներից, որ նեղանում ենք Հիսուսից, որ աշխարհի ստորին, այդ երանձ երկրի ստորին խավերի հետ ամեսնում վերկենում, չէ։ Նեղատում ենք, չէ, հարիսեցիները, ասում ենք, մենք հարիսեցի ենք, քահանապետերը, քահանաները, ասում ենք, մենք քահանա ենք, մեր չի նստում, մաքսավորների, մեղավորների հետ ամեսնում, չէ։ Հիսուսը կարևորում էր ես մարդկանց։ Դարի հակառակը, աշխարհում որ կարևորում է, Հիսուսը չի կարևորում։ Վերջերս ֆրանսիացի քարոզիչի գիրք էի կարդում, ասում է, ես գնացել էի Հնդկաստանի, թե չեմ հիշում, Հնդկաստանն էր, թե որտեղ էր, մի հատ երկիր էր, այդ աղքատների մեջ, ասում է, այդ աղքատների մեջ, ասում է, չգիտեի ինչ խոսայի, աղքատ Ղազարոսի առակը պատմեցի, ասում է, նենց էին ոգևորվես աղքատները, այդպես ինվալիդներ բաներ են եղել այդտեղ, ասում է, շատ էին ոգևորվել, այդպես պատգամը շատ ասում է կապավ իրան սրտին, ասում է, Փարիզի հարուստ եկեղեցիներին ես պատգամը որ պատմեմ, ոչ մեկ չի ոգևորվում աղքատ Ղազարոսի առակը։ Այո, Պողոս առաքյալը ինչ ասում, ասում է, մենք մի մարմնի անդամ ենք, չէ, Քրիստոսի մարմնի անդամներն ենք բոլորս, և ասում է, մենք մեր մարմնի անարք համարվող, հետին համարվող անդամներին ավելի կարևորություն ենք տալի, ավելի ուշադրություն ենք դարձնում,
Իսկ մենք որպես Քրիստոսի անդամներ մեր մարմնի մեջ հետին համարվող ոչ կարևոր համարվող մասնակց ուշադրություն ենք դարձնում, թե մեր ուշադրությունը կենտրոնացած է կարուզիչների վրա։ Հարց եմ տալիս բոլորին։ Մի պատասխանեք, մտածեք ձեր սրտի մեջ, ձեր սրտի մեջ պատասխանեք, այո, սա մտածելու բանը, կամ մտածեք։ Դուք ասացիք, որ կարևորում եք քարոզիչների, հովիվների եւ այլն։ Երբ մի խոսեք, ես եմ խոսում, մի խոսեք, երբ որ ասեմ խոսեք, խոսեք։ Ուշադիր լսեք ինչ եմ ասում։ Մեր աշխարհիկ մտածողությունը աշխատում է եկեղեցու մեջ, աշխատում է մեր համայնքում։ Ավետարանը ասում է պատիվ արեք հովիվներին, պատիվ արեք ձեր խոսքը քարոզողներին, պատվի մասին չի խոսքը, պատիվ անելու հարգելու մասին չի խոսքը։ Մենք պարտավոր ենք հարգել մեր քարոզիչներին, մեր հովիվներին, մեր մեծ, այսպես ասած, պաշտոնավոր, այսպես ասած, եղբայրներին, քույրերին։ Ես սրա մասին չեմ խոսում, ես հասկանում եմ ինչ եմ խոսում, դուք էլ եք հասկանում։ Ես ասում ինչ ում ենք մենք կարևորում, եթե մարդը ստեղից չի խոսում մեր համար կարևոր, թե չէ սա իմ մարդը։ Ոմանց համար կարևոր է, ոմանց համար չէ։ Եկեղեցու պատմությունը ցույց է տալիս, որ մարդիկ ինչ են բաժանումներ մտցնում եկեղեցու մեջ, ինչ են ուզում իրանք նոր եկեղեցի ստեղծեն ղեկավարել։ Որտեղ իրանք մտածում են, որ կարևորը քարոզիչ լինելն է, կարևորը ղեկավար լինելն է։ Իրանք ես են կարևորում, եւ մեր մեջ մեծ մասը հիմա ստեղ խոստովանենք, չխոստովանենք, ճիշտ խոսենք, չխոսենք, մենք մեր մեջ գնացեք ու մտածեք։ Դուք այս հասարակ մարդկանց կամ այն մարդկանց, որոնք վերջերում են նստում կամ այսպես ոչ մի անգամ այստեղ չեն կանգնել, իրանց եք կարևորում, թե հենց ես եմ այստեղ կանգնած, հենց ինձ եմ ասում, թե ինձ եք կարևորում, ո՞րն է ձեզ համար կարևոր։ Եվ ըստ մեր կարևորը, ըստ մեր արժեքների, մենք սկսում ենք ապրել։ Դրա համար էլ, երբ որ մարդիկ ինչ-որ բաների են հասնում, ինչ-որ տարբեր ճանապարհներով, մարդիկ դրան նորմալ են նայում։ Դրա համար, երբ որ եկեղեցին բաժանում, մարդիկ նորմալ են նայում։ Եվ դարերով եկեղեցին բաժանվելը ամեն մարդ ուզում է իր ասած անցնել։ Ամեն եկեղեցի ուզում է իր վարդապետությունը անցնի։ Ոչ մեկ Հիսուսին չի նայում։ Ամեն մարդ ուզում է իր ասած անցնի։ Եվ երբ որ իր ասածի մեկը դեմ է լինում, ասում է դուք գնացեք, ես լավագույն դեպքում ասում են մենք ձեզ ենք ընդունում, դուք էլ մեզ ընդունեք, բայց երբեք համաձայնության չեն գալիս։ Սա այն բանն է, թե ինչն ենք մենք կարևորում։ Սրանք մեր վախերն են։ Մեր վախերն են, որ մենք կարևոր մարդ չենք, մեր վախերն են, որ մենք անտեսված ենք, մենք ուզում ենք առաջին լինենք, մենք ուզում ենք մեր մասին խոսենք, մենք ուզում ենք ինչ-որ մեկին գտնենք, որի վրա, այսպես ասած, չգիտեմ այդ հայերեն ոնց է զբաղը, վերջ եկալենք եւ այլն, մենք իշխանություն դարձնենք, սա շատ բան է։ Եվ մենք սովետական միությունից եկած մարդիկ ենք, մենք այս բաները ուրեմն շատ լավ գիտենք, ինչի մասին ես որ ասում եմ։ Սա շատ կարևոր է, մի վախեցեք, որ դուք աննշան եք, չակերտավոր։ Աստված քո համար իրավորություն ավարտել, որը մահացել է քո համար։ Դու աննշան չես, դու շատ նշանավոր մեկն ես Աստծո համար։ Մենք գնալու ենք երկինք, տեսնենք սա այստեղից, շատ այստեղից խոսացողները Աստծո համար շատ հետին մարդիկ են համարվել, այն մարդիկ, որի անունը չգիտենք, այդտեղ նստած առաջին երկրորդ մարդն է համարվել Աստծո համար։ Մենք ի՞նչ գիտենք։ Այո, Աստված գիտի մենակ, որն է կարևոր, որը կարևոր չի։ Կարևորն է, որ մեր սիրտը Աստծո առաջ ուրիշ լինի։ Խոսացող կլնես այստեղից, երգով կլնես, քարոզիչ կլնես, ինչ-որ գործանով կլնես, Աստծո համար սա հեշտ կարևոր չի։ Եկեղեցու համար կարևոր է, որտեղ ինչ-որ մեկը պետք է քարոզի, ինչ-որ մեկը պետք է երգի, ինչ-որ մեկը պետք է զբոսենն անի, այո։ Բայց Աստծո համար սա կարևոր չի, Աստծո համար կարևոր է քո սրտի մեջ ինչ կա, արդյոք դու ավետարանը սիրում ես, արդյոք դու Աստծուն սիրում ես, արդյոք դու քո քրոջը եղբորը սիրում ես, արդյոք դու կարևորում ես Քրիստոսին այդ մարդու մեջ, թե չէ։ Մի հատ պատմություն կապատմեմ եւ անցնենք առաջ։ Ուրեմն մի հատ հայր է լինում, բանը անապատին, որը շատ հայտնի է լինում իր ծոմապահությամբ, խիստ այսպես պահպայեցողությամբ։ Այն աստիճանի, որ սկսում են իրան այս մարդում ասել հրաշքներ պատմել, ասում են օրերով հաշ չի ուտում, մի քանի օրը մեկը հաց ուտում, ջուր խմում եւ այլն։ Եվ համբավը որ տարածվում է, եւ սա ճշմարտություն է լինում, ոչ թե որ սա լինում, ճշմարտություն է լինում, եւ համբավը որ տարածվում է, մի քանի եղբայրներ այդ անապատից որոշում են գնալ այդ խորը այցելել, որպեսզի այդ ամբայն այցելեն, որպեսզի սովորեն իրանից։ Եվ այնպես է լինում, որ Աստված հայտնում է այս մարդու, որ եղբայրներ են գալի, հյուրեր ունես։ Սա էլ այդ գալորը, որ այս եղբայրները գալիս են, սա արդյոք շատ ճուխ սեղան է բացում։ Ու իշխան որ ինքնահաղթություններ այդ անապատում, այսպես ճոք սեղանը բացում, նստում են
ու թե խմելու աղոթք են անում, ես եղբայրներից մեկը չի դիմանում, ասում կներ ես էլի մի հարց ունեմ, մինչև միասին ճաշակելը խոսենք, ասում ասա, ես եղբայրը ասում ախար մենք եկել ենք, որ քո ծոմապահությունը սովորենք, քեզ ինձ բարի ծոմություն սովորենք, ասենք որ ես ի՞նչ քեֆ ես սարքել այստեղ, այդ հայրը, սուրբ հայրը ասում է, գրված ավետարանում, ով որ ձեզ անդունում, ձեզ հրկիզ, ով որ ձեզ անդունում, ինձ անդունում, ով որ ինձ անդունում, ինձ ուղար կողին անդունում, այլ, ասկին ձեզ ընդունելով, ասում է, ես հիմա Հիսուսին եմ եստեղ ընդունում, իսկ երբ որ Հիսուսը իմ մեր հետ է, հարսանիքը չէ, Ֆեսան երբ որ մեր հետ է, ասում է, հարսանիքի ժամանակ եղբայրները չպտի ծոմ պահեն, երբ որ կգնակ, ասում է, ես ծոմ կպահեմ, և այսպես հյուրասիրում է, և ես տեսա, որ մարդիկ իրոք ապրել են ավետարանը, մարդիկ իրոք նայել են եղբորը քրոջը, Հիսուսին են տեսել, իրոք երկու հոգի որտեղ հավաքվել են, Հիսուսը իրանց մեջ չէ արել, ես չգիտեմ, մենք այսօր որ երկու երեք հոգով հավաքվում ենք, ուզում ենք մենք մի բան ասենք, ուզում ենք մենք ղեկավար լինենք, ուզում ենք այդ թեկուս փոքր խմբի, բայց սովորեցնող լինենք և այլ, սա մեր վախենն է, մեր այս վախենն է, որից ուզում եմ մենք ազատվենք, ասում այդ լսեցի քո ձայնը ու վախեցա, ի՞նչ ունենք մենք վախենալու այստեղ, սիրելի քույրերս, եղբայրներս, ինչա բաժանումներ լինում մեր մեջ, ինչ են մարդիկ ձգտում ղեկավար լինենք, քարոզիչ լինենք, որտեղ մարդիկ մինչև ղեկավար, մինչև քարոզիչ լինելը, այստեղ նստած մտածում են դա շատ կարևոր է, շատ ավելի կարևոր է, քան եթե նստեմ աղոթքում, սխալ բաներ ենք մտածում, մենք աշխարհի ձևով ենք մտածում, մենք մտածում մեր եկեղեցու կարևոր մարդը կաթողիկոսն է, բայց եթե եկեղեցում մարդ չունի կաթողիկոսի, ի՞նչ դանի, հիմա այստեղ ոչ մեկը չուներ, ես ես պատերին ի՞նչ կարոզեի, ո՞վ ասեց կարևոր ես կարոզի մեջ, դուք եք կարևոր, ժողովուրդը է կարևոր, սա շատ բան է, ես ուզում եմ, որ մեր սրտի մեջ այս փոփոխությունները շատ հստակ լինեն, մենք պետք է հարգենք բոլորին, մեր ղեկավարներին, բայց մենք պետք է կարևորենք սովորական մարդուն, ամենահետին մարդուն, միթե Հիսուսը սենց չէր անում, միթե Պողոս առաքյալը սենց չէր անում, սենց էր անում, այո, և աշխարհում կարևորում էին այդ հարուստին, կարևորում էին բանին, բայց Աստված կարևորեց աղքատ Լազարոսին, Աստծո համար ինքն էր ավելի կարևոր, ճիշտ է, այն մարդիկ կարևոր չեն, Աստծո համար բոլորն էլ կարևոր են, բայց ավետարանի կյանքը, սրբության կյանքը ավելի հասարակ մարդիկ են միշտ ապրում, քան ստենց երևացող հայտնի մարդիկ, սա հաստատ, և ես ասում եմ, մենք դեռ շատ բան կտեսնենք երկնքում ու կզարմանանք, թե Աստվածում է կարևորել և ինչպես է կարևորել, և բոլոր սրբերն էլ այսպես են ապրել, ես մենք որ նայում ենք եկեղեցու սրբերին, հենց ես վերջի սրբերից է, որ նայում ենք, Մայր Թերեզան չէր գնում թագավորների, բաների մոտ չէ, գնում էր աղքատների, կազմերի, հիվանների, կարևորում էր սրանց, որտեղ սրանց մեջ է, որ Քրիստոսը պետք է փառավորվի, և մեր ինչի է կարևոր էս բան, ինչի է Պողոս առաքյալ ասում, ում որ անարգ ենք համարում, ում որ այսպես որ անպատվավոր ենք համարում, մենք սրանց ավելի մեծ ուշադրություն պիտի դարձնենք, ինչի համար, սա մեզ համար է, սա ցույց է տալիս մեր սրտի վիճակը Աստծո առաջ, ինչքան մարդը առամարում է աղքատին, սոլածին, դա նշանակում է, որ մենք փողն ենք սիրում, մենք սիրում ենք դիրքը, մենք կարևորում ենք սենց բաները, չէ, ցավոք սրտի ես տեսել եմ, որ հարուստ մարդիկ, շատ հարուստ մարդիկ, որոնք Աստծուն շատ-շատ հեռու են, թե իրանց վարքով, թե իրանց վարքով, հավատացանները որտեղում են, խմբում են այս մարդկանց շուրջ, ճպտում են, բան են անում, սենց քաղցր դեմքեր են ընդունում, որտեղ մենք կամ գիտակցաբար մեր սրտի մեջ փողն է մեր համար կարևոր, դիրքն է կարևոր, պաշտոնն է կարևոր, և Համլետ եղբայրը պատմում էր, ասում էր այդ մեծ արթնության տարիներին, 90-ականներին, ասում էր մինիստրներ էին գալիս այդտեղ քարոզի, ասում մեր քույրերը եղբայրները այնքան գնացին կողքերը կանգնել, այդ մարդիկ էլ սովոր չեն էլի, այդտենց դրանք էլ տենց ուրիշ մարդիկ են, այնքան գնացին ասում տանը սառցը լուծի, ես ինչի սառցը լուծի, ոչ մեկ սկսեց չգալ, մարդիկ եկել էին Քրիստոսին գտնեին, եկել էին ալտերնատիվա, այսպես այլընտրանքի համար, որտեղ այդ միջավայրից, այդ աշխարհական միջավայրից եկել էին հոգևոր միջավայր, Քրիստոսի խոսքը լսել, դարձիկ ան ապաշխարհը, մենք չթողեցիք այդ մարդիկ մնան մեր մեջ, ապաշխարհը, մենք իրանք եկան տեսան, որ մենք էլ ենք կարևորում, ինչի համար, որ իրանք այդ վերևներն են, այլընտրանքը չտեսան, եկան մեր եկեղեցու մեջ, մեր համայնքի մեջ, տեսան, որ ստեղի հավատացյալները, որոնք իրանց համար երևի սրբել էին, կամ չգիտեմ ինչ էին, հա,
առաջի քրիստոնյաներին ինչ էին անում, իրանք ամեն ինչը առաջարկում էին Քրիստոսին գտնելու համար, չէ՞։ Իս մարդիկ եկան, տեսան, իրանք փողերը հավաքում են, իրանցից փող են ուզում, տուն են ուզում, ես ինչ են ուզում, ասել այն մարդ, ծնակ են ինչի, սրանք են նույն բան ուզում, պրոստը կարողություն չունեն, չեն կարողացել հասնել դրան, մենք ավելի կարող ենք ավելի հասնել մենք այս բաներին, ու թող են գնացել։ Իս եթե մեր մեջ տեսնեին, որ մենք կարևորում ենք Քրիստոսին, մենք կարևորում ենք թե աղքատին, թե հարուստ եմ, այս համար մեկ կա, ինչպես Հակոբոս առաքյալն ասում, երբ որ հարուստ մարդիկ, լավ շորելով մարդիկ կան, մի բերեք առաջի շարքեր նստացրեք, այն աղքատին ասեք վեր կաց գնան դեպք, սենց բաներ են նարը, տեսել ա, չէ, Հակոբոս առաքյալն ինչա գնում ես նամակը։ Միշտ եղել է այս խնդիրը, և մեր համար հիմա այսօր կարևոր է, որ մենք մեր սրտի մեջ հեղափոխություն անցկացնենք, եթե ես կարևորում եմ քարոշցին, եթե ես կարևորում եմ ղեկավարին, եթե ես կարևորում եմ այս բանին, և չեմ կարևորում սովորական հավատացյալին, աղքատին և այլն, ուրեմն իմ սրտի մեջ ինչ-որ մի բան սխալ է, Քրիստոսի օգին չի, աշխարհային մտածելակերպն է ինքնի մեջ։ Եկեք մենք փոխենք մեր սրտերի մեջ այս կարևորությունը, և բոլորս բոլորին կարևոր ենք, երբ մենք մարմնի անդամներ ենք, շատ կարևոր է մեր համար, մեր համար կարևոր է և գլուխը, կարևոր է և ոտքը, կարևոր է և մատը, չէ՞, բոլորը կարևոր է մեր մարմնի մեջ, ուրեմն մենք մի մեկը մեզից չառանձնացնենք, հապա որպես Քրիստոսի մարմին, ուրեմն սիրենք ամենատկար կարծվածին, սիրենք ամենաթույլ կարծվածին և այսպես Քրիստոսի պատվիրանը կկատարենք մեկս մյուսին սիրելով։ Հիմա Ադամը ասում է, ես վախեցա, հա՞, մի վախեցեք, որ ձեր անունը այստեղ չի հնչում, որ դուք այստեղ կանգնած չեք կամ ձեր բան, Աստված նայում է, Աստված երկնքից նայում է, Աստված գիտի մեր սրտերի մեջ ինչ է կատարվում, Աստված գիտի մենք ինչ նեղություն ունենք, Աստված ամեն բան գիտի, հավատում ենք մենք սրան, թե չէ։ Հարկ Աստծո, ուղղակի որ Աստված գիտի, որ դու սրբության ես ձգտում, Աստված գիտի, որ դու մաքրության ես ձգտում, ի՞նչ պետք է քո Երևանի, ի՞նչ պետք է որ մարդիկ քո մասին լավ խոսեն կամ վատ խոսեն կամ եսին։ Եթե Աստված քեզ գովի այն դատա վերջի դատաստաները, որ ամբողջ աշխարհի առաջ Աստված քեզ գովի, ասի արի ապրես, բարի հավատարիմ ծառա, արի ես քո համար թագավորություն եմ պատրաստել աշխարհի սկզբից վեր, արի ժառանգի բան, այդի ակնհայտ է կարևոր, թե ստեղ որ քեզ գովան, բան դու քո վարձքը այստեղ ստանաս, ոնց որ Հիսուսն ասում է, աղոթք են անում, որ փառավորվեն մարդկանցից, ես ինչեր են անում, որ մարդկանցից փառավորվեն, օգնություններ են բաժանում, որ մարդկանցից փառավորվեն, փառավորվում են, իրանց վարձքը այստեղ ստանում են, դատաստանյորներ, Հիսուս ասում է, ես ձեր չեմ ճանաչել, հիշում եք, չէ՞, դատաստանյորը գրել է, պատմել է Հիսուս, ասում է, ասել են քո անունով, դևեր հանիք, բժշկություններ արինք, ես ինչեր արինք, ծովիստով անցանք, ես արինք, եկ արինք, հա, միսիոներություն արինք, Հիսուսն ասում է, ես ձեր չեմ ճանաչել, որտեղ իրանք Հիսուսի անունով էին անում, բայց իրանց անունն էին ուզում փառավորվել, ուզում էին իրանց փառքը, Քրիստոսի փառքը չէին փնտրում, որտեղ վախենում էին, որ իրանք հետին կլինեն, իրանք անճանաչելի կլինեն, իրանք այսպես բան կլինեն, և Ադամը ասում է, լսեցի քո ձայնը ու վախեցա։ Ինչի մարդիկ չեն գալիս Աստծուն, վախենում են, մտածում են, որ կան Աստծուն, պիտի հրաժարվեն փողից, պիտի հրաժարվեն եսիմինչից, պիտի հրաժարվեն իրանց դիրքերից, իրանց մտքերից և այլն, և վախենում են, Աստծո ձայնը լսում են, մենք քարոզում ենք Քրիստոսին, չէ՞, լսում են Աստծո ձայնը, վախենում են, հակառակ ռեակցիան է, մեղքը մտել է մարդկանց մեջ, մեղքը մարդկանց մեջ նա մեխանիզմ ստեղծել, որ հակառակ ռեակցիան է տալիս, մարդը փոխանակ ուրախանա, որ ազատվում այդ ամենից, փոխանակ ուրախանա, որ հավիտենական կյանք է գտնում, Հիսուսին է գտնում, խաղաղություն է գտնում, վախենում է, Ադամի նման, ասում է, լսեցի քո ձայնը ու վախեցա, շատ, ուրեմն, դժվար բան է, մեր ազգի ամենամեծ մեղքերից մեկ ես փառասիրությունն ու ես գլուխ գովանությունն ու ես հպարտությունն ու ես նայում եմ ամենահասարակ մարդիկ, հասարակության մասին խոսքը հասարակության մեջ, ամենա այսպես բան մարդիկ, այնպես են իրանց պահում, այնպես են խոսում, կարծես ամբողջ աշխարհ իրանցից է կախված, կարծես իրանք բոլոր աշխարհի հարցերը կլուծեն, սովորեցնեն աշխարհի մեծերին և այլն, և մեր ազգը այսպիսի ազգ է, ցավոք սրտի, մեր ամբողջ կյանքը, մեր ամբողջ կյանքը կամ մեր ամբողջ կյանքի մեծ մասը, մեր հասարակ, մեր հայ ազգի մեծ մասը մենք ուրիշների լծի տակ ենք մեծացել, ցավոք սրտի այսպես է, բայց մենք միշտ ուրիշներին սովորեցնում ենք, մենք միշտ մտածել ենք, որ մենք բոլորից բերենք, շատ ցավալի ողբերգական միատան է, որ Աստված ուզում է, որ մենք որպես քրիստոնյաներ մտածենք, որ մենք բոլորից խելոքը չենք, Հիսուսն ասում է, որ ուզում է առաջինը լինի, թող հետինը լինի, մենք միշտ ուզում ենք առաջինը լինենք,
սա աշխարհի մտածելակերպը, Աստված ասում է դու հետին է եղել, առաջինը հետին է, թե Աստված ողորմի, թող Աստված ողորմի բոլորիս։ Մի վախեցեք Աստծո ձայնը լսել, մի վախեցեք խոնարհվել Աստծո ձեռքին, մի վախեցեք հրաժարվել որոշ բաներից, դիրքերից, իրենի մասին էլ չեմ խոսում, մի վախեցեք, Աստված ամեն բան գիտի, եթե Աստծո համար ենք անում, Աստված կօգնի, եթե մենք խոնարհվենք, Աստված մեզ կբարձրացնի, բայց այս խոնարհումը հոգևոր խոնարհումը, բարձրացումներ հոգևոր բարձրացումը, մենք չգիտենք, մենք պաշտոնների դիրքերի մասին չենք խոսում, այլ Աստծո ուզած խոնարհության և Աստծո ուզած բարձրացման մասին ենք խոսում։ Երկրորդ ասում է մերկի, երկրորդ բանը, առաջին ասում է վախեցա, երկրորդ ասում է մերկի, հա՞, մենք գիտենք, որ Աստված փառքով էր պատել Ադամի Եվային, չէ՞, և մերկացան այս պարքից, սրանք ուզենալով Աստծուն հակառակ դնալ, ուզենալով իրանց ուզած բանը անելու, չհարցրեցին, Աստծուն չհարցրեցին իրանց առաջին, և տեսանք, որ մերկացան այս պարքից, և այսօր մենք ինչ ենք անում, այս մերկությունը մեր ծածկելու համար նորից, այո, ոնց ինչ արեց Ադամն ու Եվան, եթե հիշում եք, թզից տերևներ կարեցին, չէ, եւ իրանց մերկությունը ծածկեցին, որ ժամանակավոր մի բան էր, այդ թզի տերևներով, ուրեմն մերկությունը չես կարող ծածկել, շատ հաճախ մենք էլ մեր մերկությունը սենց ուզում ենք ծածկել, ժամանակավոր բաներով, սթից խլան բաներով, որ ժամանակի փորձությանը չդիմանալու, մենք ուզում ենք մեր մերկությունը սենց ծածկենք, բայց Աստված մի ձև է տալիս, ասում է հագեք Հիսուս Քրիստոսին, չէ՞, եթե մենք Հիսուս Քրիստոսին ակնենք, պետք չէ մեզ ուրիշ ոչ մի բան, պետք չէ մեզ մենք եկեղեցու մեջ ինչ-որ բաներ ունենք, Աստված մեզ մեկ բան է տալիս, տեղատոմս է տալիս, ասում է հագեք Հիսուս Քրիստոսին, ինչպես Ադամին և Եվային հագցրեց, կաշիներ հագցրեց, Աստվածաշնչում գրած չի, բայց մենք հասկանում ենք, որ Աստված կենդանի մորթեց, զոհարեց, այսինքն, և այդ կաշիները հագցրեց Ադամին և Եվային։ Մեզ այդ զոհը, Քրիստոսի զոհը, որը խորհուրդն էր Քրիստոսի զոհու և մեր մերկությունը ծածկելու, այդ Քրիստոսի անունը մեր համար հավիվ հերիքա։ Չէ՞, մեր համար ամենաբարձր պաշտոնը, ամենաբարձր դիրքը այս աշխարհում, որ կարա լինի, սա Աստծո որդի լինելն է։ Ես հավատում եմ սրան, ճիշտ ասած, իսկ դուք էլ եք հավատում։ Մենք ասում ենք, ես ինչի տղեն այն, ինչի բարեկամն բան չէ, բայց մենք Աստծո որդիներ ենք, սա այս բարձր պաշտոն ուզենաս իրադարձ, չես կարող անելես։ Աստված մեզ Աստծո որդի է, չէ՞, բանարը։ Եվ մեր մերկությունը ծածկել է Քրիստոսի միջոցով, և Աստված ուզում է, որ մենք մեր մերկությունից անենք։ Ժամանակը վերջանում է, ակնկալ կապենք, և երրորդ բանը, որ ասում էր, թաքնվեցի, վախեցա, մերկեի, թաքնվեցի։ Սա այլ ծանր բան մեզ քրիստոնյաներիս համար, մարդիկ աշխարհում թաքնվում են, չեն ուզում ցույց տան իրանց իրական դեմքը, չեն ուզում բացահայտել, որտեղ շատ ցավալի բաներ կարող լինի, այսօր մարդուդ անկեղծ խոսում ես, այդ քո խոսակցությունը վերցնում ես, սկսում ապրագործել քո դեմ, չէ, դրա համար մարդիկ վախենում են անկեղծ լինելուց, և չեն կարող այսպես բաց լինել, հստակ հայտնում են, և թաքնվում են, մենք թաքցնելու շատ բաներ ունենք, շատ բաներ, բայց Աստծո ինչ պետք է թաքցնենք, եկեք, բայց մենք քանի որ այդ սովորություն ունենք աշխարհում ամեն ինչ թաքցնելու, Աստծո հետ էլ կանգնելուց, Աստծո հետ խոսելուց, այսինքն ավոք կանգնելուց, մենք թաքցնում ենք, չենք բացվում Աստծո առաջ, չենք բացվում Աստծո առաջ, որ Աստված իր լույսով լուսավորի մեզ, որտև խավարի մեջ մենք չենք տեսնում, եթե մեր միտքը խավարի մեջ են, մեր հոգին խավարի մեջ են, մենք չենք կարող տեսնել մեր մեղքերը, չենք կարող տեսնել իրական վիճակը, չէ, նարեկացու գիրքը կարդում ենք, զարմանում ենք, այն ասում ենք, ես մեծագույն սրսուրքը, ո՞նց ա գրել ես մեղավորը, իմ մեղքերը մասից ծարիս ծանրեն և այլն, շատ սուրք մարդ ա եղել, շատ մեծ սուրք ա, դրա որովհետև բացել ա իր հոգին Աստծո առաջ, Աստծո լույսն ա եկել և ինքը տեսել ա, Աստծո լույսը երբ որ գա մեր մեջ, մենք կտեսնենք, և մեր խավարը կծրվի, անգիտության խավարը կամ տեգիտության խավարը կծրվի, և լույսի առկայությունը մի կողմ ավանում խավարը, ցավոք սրտի մենք վախենում ենք, մենք չենք բացվում Աստծո առաջ, թաքնվում ենք Աստծո, թաքցնում ենք մեր
իրական դեմքը, թաքցնում ենք մեր իրական վիճակը, որտեղ սենց ենք սովորել աշխարհում։ Մենք վախենում ենք Աստծուն բացահայտենք, մենք վախենում ենք Աստծուն ասենք, որ ես փառասեր եմ, ես հպարտ եմ, ես նախանձ եմ, ես վախենում եմ խոստովանել ինքսից։ Եվ վախենում եմ Աստծուն բացահայտեմ, թաքնվում եմ, իմ մերկությունը չեմ բացում Աստծո առաջ, թաքնվում եմ, մտածում եմ, թաքնվեմ Աստծուց, բայց այսպիսի բան չկա, Աստված միշտ հարցնում ասում, ո՞ւր ես։ Աստծո ասում, որ ես տեսնեմ այս ճանապարհին, որ քայլում եմ դեպի Քրիստոսը, քայլում եմ դեպի երկինք, ո՞ւր եմ ես, ո՞ւր եմ ասել։ Արդյոք հետ եմ գնացել, արդյոք թաքնվում եմ Աստծուց, և մենք պետք է սովորենք մեր սիրտը բացել Աստծո առաջ։ Եվ ժամանակին մենք պետք է սովորենք նաև մեր սրտերը բացել մեր եղբայր և եղբոր քրոջ առաջ։ Ասում եմ, խոստովանեք միմյանց ձեր մեղքերը, որպեսզի բժշկվեք, չէ՞։ Մենք ինչ ենք բժշկում, որտեղ վախենում ենք խոստովանել։ Որտեղ վախենում ենք, որ ինչ-որ մեկին կասեմ իմ մեղքը, մի օր հետո ամբողջ եղբայրությունը կխոսա դրանից։ Ցավոք սա տեսնես է։ Բայց միշտ եկեղեցու մեջ հավատարիմ մարդիկ եղել են, որոնք կարողացել են լսել, կարողացել են օգնել։ Մենք փորձառու եղբայրներ ունենք, փորձառու քույրեր ունենք, որոնց կարող ենք մեր նեղությունները պատմել, մեր դժվարությունները պատմել, մի թաքնվիր։ Դա ոչ մեկին չես վստահում, գոնե Աստծուն պատմի, գոնե անկեղծորեն Քրիստոսին պատմի քո նեղությունը, քո դժվարությունը, որպեսզի Աստված կարողանա բժշկի, Աստված կարողանա քեզ ուժի։ Եվ մենք աշխարհային ձևերով ենք ապրում, մեկը գալիս է մեզ մի բան ա պատմում, ինչ-որ մեկի մասին, մենք որպես, մենք չենք ուզում երկրորդ կողմին լսենք, սա շատ մեծ ավերածություններ արել եկեղեցին։ Մենք այդ մարդու մասին արդեն վատ կարծիք ենք կազմում, շրբան ենք կազմում, մինչդեռ Աստված ուզում է, որ երկու կողմն են լսենք։ Նույնիսկ պատմում են, որ Ալեքսանդր Մակեդոնացին, այդ մեծ զորավարը, նա, որ ասում է գալիս էին և պատմում էին ինչ-որ մեկի մասին, ասում է միշտ ծնծականչը փակ էր լսում, ասում էին, ես ինչ ես անում, ասում է այս երկրորդ ծնծականչը, այն մյուս մարդու մասին, որ խոսում էր, իր համար է պատմում, որ հետո ինքը կա պատմի։ Այսինքն ինքը համեմատի տեսնի, այս մարդը, որ հասարակ մարդ էր, ճիշտ է, զորավար էր, մեծ զորավար էր, գրավեց աշխարհի կեսը և այլն, բայց ասենք հասարակ սովորական մարդ էր, մահկանացու մարդ էր, բայց մենք, որ Քրիստոսի հույս ունենք, ինչի՞ չենք կարողանում, ուրեմն հավասարակ աշխարհը լսել, տեսնել, կամ մարդը բան ա պատմում, ինչ-որ բաներ ա խոսում, մենք չենք կարողանում ավետարանի միջոցով քննել, տեսնել, այս մարդու ասածը ճիշտ է, սխալ է, և ես տեսել եմ, մարդիկ խորհուրդներ են տալիս, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս, որ ավետարանի հետ կապ չի կապ չունի, ընդհանրապես կապ չունի, մարդիկ խորհուրդներ են տալիս աշխարհիկ իմաստությունով, աշխարհիկ խելքով, ավետարանը կարծես կարծես չլիներ։ Մեր սրտի մեջ, մեր կենցաղավարության մեջ, մեր աշխարհիկ արժեքներն են թաքավորում, ոչ թե Քրիստոսը։ Մենք կարևորում ենք բաներ, որ Աստված հեշտ չի կարևորում։ Մենք երկրորդական, երրորդական ենք համարում բաներ, որ Աստված հենց դա է կարևորում։ Եվ մենք եւ այսօր այս խոսքս ուզում ավարտել նորից կոչանելով ձեզ, սիրելի քույրերս, եղբայրներս, ենք մի հատ մեր սրտի մեջ քննություն անցկացնենք, բացվենք Աստծո առաջ, չթաքնվենք, բացենք, մենք Աստծո առաջ միշտ բացենք, միշտ ներկենք մեր հոգին բացա, մենք ինքներս բացենք, տեսնենք Աստված ինչ ա ցույց տալիս, ինչից եմ ես վախենում, հա, ինչից եմ ես մերկացած, ինչ ա ինձ անհրաժեշտ, և ինչն եմ ես թաքցնում, որ պիտի բացեմ։ Այս երեք բաները, որ մենք բացվենք և խոստովանենք Աստծուն, Աստված ցույց տա, հետո խոստովանենք, ինձ թվում ա մեծ բժշկություն կլինի, և ամեն մեկիս, ուրեմն, թարմացումով, ամեն մեկիս վերանորոգումով մեր համայնքն կվերանորոգվի, մեր համայնքն կթարմանա, և մենք վերջին բանն էլ ասեմ, կամ վերջին կամ նախավերջին, և վերջացնենք, մենք շատ արագ պատասխանում ենք հարցերին, մենք չենք կարողանում մեր ներս ենք քննել, ես հարց եմ տալիս, կամ ինչ-որ մեկը հարց է տալիս, մենք միանգամից ճիշտ պատասխանը գիտենք և պատասխանում ենք, բայց ես հարցը, որ տալիս ա, դուք պատկերացրեք այստեղ կամ միած մարդը, որ խոսում ա, մենք աղոթք ենք անում, չէ՞, ասում ենք թող Սուրբ Հոգուց, թող Սուրբ Հոգին խոսա։ Պատկերացրեք, որ Վարդանը չի խոսում, կամ Լևոնը, կամ Համբերը, կամ ես իմով այստեղ Քարուզը չէ, որ խոսում ա, պատկերացրեք Սուրբ Հոգին իրա միջոցով խոսում, և Աստված քեզ հարց ա տալիս, ասում ենք ի՞նչ կա քո սրտի մեջ, կամ ո՞րն ա քո համար կարևոր, մենք ճիշտ պատասխանները այն երկրորդ դասանի, երրորդ դասանի երեխայի պես ճլտ պատասխանում ենք, Աստված չի ուզում, Աստված գիտի է, դու ինչն ես կարևորում։ Հիմա, որ ես տեղ ասեցի, ես կարևորում եմ աղքատին, հիվանդին կամ Քրիստոսին եկեղեցու մեջ, Աստված չգիտի, որ դու այդ բաները չես կարևորում։ Հա, ինձ խաղացրիք հետո։
որ հարցը գալիս Աստծո կողմից, մտածեք, կարողա դու խախտվում ես, կարողա դու անկեղծ ասում ես, ես Քրիստոսին եմ կարևորում, բայց մի հատ քո կյանքը քննի, ո՞նց ես դու Քրիստոսին կարևորում, ի՞նչ տակ բաներ կարևոր, Քրիստոսի խաթեր ինչ որ բաներից հրաժարվում ես, եթե չէ, ուրեմն Քրիստոսին չես կարևորում, կամ քեզ Աստված ասել է, այս բանը սենց արա, այս բանը մի արա, եթե տենց ես անում, թե հակառակը, ուրեմն ճիշտ պատասխանը ի՞նչ տակ ու ճիշտ ապրել, մենք պետք է նաև հրաժարվենք սենց արագ ճիշտ պատասխանելուց, մենք պետք է սովորենք քննել մեր անձը, պետք է սովորենք քննել մեր սիրտը, որպեսզի Աստված ցույց տա եւ Աստծո օգնությամբ քննենք, Աստծո օգնությամբ, Աստծո հետ հանդիպման ժամանակ քննենք, այսպես են սրբերը սրբացել, միշտ հրաժարվել են նրանց մեղքերից, միշտ ավելի տեղ են տվել լույսին, որպեսզի խավարը ծրվի, խավարը ինքն իրան գոյություն չունի, հիմա լույսը անջատենք, խավար կա այստեղ, վառեցինք, խավարը չկա, լույսի պակասը խավար է ստեղծում, հենց լույսը շատանում է, խավարը չքանում է, մենք ավելի շատ պետք է մոտենանք Աստծուն, ավելի շատ պետք է թույլ տանք, որ Քրիստոսը լուսավորի մեր սիրտը, մեր միտքը, որպեսզի ուրեմն խավարը ծրվի մեր մեջ, երբ որ խավարը ծրվի, մենք կտեսնենք ինչու ենք մենք մեր, մենք կտեսնենք ինչերից ենք վախենում, ինչն ենք մենք թաքցնում Աստծուն, ինչն ենք բացահայտում, եւ այսպես Աստված մեզ կբժշկի, եւ ինձ որ բժշկի, քեզ որ բժշկի, այս համայնքն կբժշկի, եւ մի մտածեք, որ դուք անկարևոր մարդիկ եք, Աստված ձեր միջոցով այս երկիրը բժշկելու, Աստված իր ժողովրդի միջոցով է բժշկելու այս երկիրը, Աստված մի քանի հոգու պատճառով պատրաստ էր խնայել Սոդոմ Գոմորը, Սոդոմն ու Գոմորի նման պիղծ, ուրեմն քաղաքները, մի քանի հոգու պատճառով, 10 հոգի եթե գտնվեին, Աստված պետք է ողորմություն ունենա, Աստված մի հոգու պատճառով, Պողոս առաքյալի պատճառով ամբողջ նավը փրկեց կործանումից, բոլորին այդ նավի մեջ էին, Աստված մի հոգու պատճառով, Օվնան Մարգարեի քարոզության պատճառով Նինվե հսկայական քաղաքը փրկեց, Աստված մարդ է փնտրում, մարդ, որը կնվիրվի իրան, որը իր ասածը կանի, որը իր ասածով կապրի, եւ մենք չգիտենք մեր մեջից ով է դուրս գալու, ով ում է Աստված այդ հանելու, որ այս երկրի համար կարևոր մեկը լինի, մենք կարող ենք մեղնենք, հենց էլ չիմանանք, կարող այդ մարդն էլ չիմանա, կարող այսօր այդ մարդը միակ աղոտ քանի, Աստված այդ աղոտքը լսի եւ այս երկիրը բժշկի, այդ մարդը սկի չիմանալ, որ իր աղոտքով բժշկվեց, Աստված գիտի էլի ժամերը, ժամանակները, ու մինչ այդ նույն միշտացել, Աստված ամեն բան գիտի, մենք պետք է վստահենք, բայց սենց աղոտքը, սենց բժշկող աղոտքը, թարմացնող աղոտքը գալիս է խոնար սրտից, հես եւ խոնար սրտից, ասում եմ հես խոնար սիրտ Աստված երբեք չի առամանում, կոտրված սիրտ Աստված երբեք չի առամանում, եկեք մեր առաջնահերթությունները, մեր գլխավոր բաները, մեր կարևոր բաները համեմատենք, տեսնենք արդյոք ավետարանով է, թե ոչ, արդյոք Հիսուսը կարևոր մեր քահանայապետերին, փարիսեցիներին, թե այդ հասարակ ժողովրդին, նույնիսկ այդ ամենաստոր ժողովրդին, որոնք ստոր էին համարվում, մաքսավորները, պորնիկները եւ այլն, չէ՞ պորնիկինը եկավ Հիսուսի ոտքերը լվում էր, ասում էր, ինչ անում ես սովա, որ իմանար ես կնիկնովա, ես մտածում եմ, ասում հիմա հանկարծ գնաս ինչ-որ մեկի կողքը նստես, տենց մի քիչ վատ համբավ ունեցող նոշկան մարդու կողքը, ես կվախենամ երևի հավատացյալ քույրը եղբայր հանկարծ ինչ չտենա, որտեղի ինչ կմտածի, չէ՞, ասի տեսեք, սենց մարդու կողքն է նստել, մենք ուզում ենք նենց միջավայրերը նստենք, որտեղ մենք էլ ենք սուրբ, մեր կողքիններն էլ են սուրբ, չէ՞, բայց այսպես չի լինում, բա որ տենց ընդներ մենք ո՞նց եկանք ստեղ, մենք սաղս սրբեին եկանք ստեղ, մեր եղբայրները, մեր քույրերը, որոնք այն ժամանակ հավատացել էին, մենք անհավատեինք, եկան մեզ չարցրեցին, դու նախանձես, հպարտես, եկան մեզ ավետարանը քարոզեցին, մենք էլ լսեցինք Աստծո խոսքը, ոմանքս վերջեցինք, ոմանքս լսեցինք, եկանք ստեղ, չէ՞, հետո այստեղ գալուց հետո էլի սկսվեց, եկանք այստեղ, որպեսզի տեսնենք սրբություն, որպեսզի տեսնենք մաքրություն, որպեսզի տեսնենք խոնարհություն, Աստծո նվիրված ժողովուրդ, բայց շատերը գալիս են, տեսնում են աշխարհիկ բաներ, տեսնում են այսպեսի սխալ բաներ, տեսնում են նույն այս մրցակցությունը, ով պետք է առաջինը լինի, ով պետք է վերջինը լինի, ով պետք է խոսա, ով պետք է Երևան, Մուսի, եւ այս բաները տեսնելով մարդիկ զզվում են, զզվում են, եւ այն լույսը, այն խաղթությունը, որ Քրիստոսից պիտի ստանան, չեն ստանում եկեղեցու միջոցով, ցավոք սրտի
ես այսօրվա մեր եկեղեցու վերքն արկայ եւ այս վերքերը թող Աստվածս խոսակ խոսքերը որպես ուրեմն խոստովանությունությունի եւ բժշկի մեր մեզ ամեն մեկիս եւ մեր միջոցով մեր համայնքը, մեր եկեղեցի, մեր երկիրը եւ այլն։ Աշխարհիկ մարդիկ ամենամեծ ճշմարտությունն են խոսում եկեղեցու մասին։ Մենք վախենում ենք ճշմարտությունը խոսանք, որովհետեւ դե մենք այդ եկեղեցու անդամին, որ դուս գանք շուտես բաներ խոսանք, պետք է չի որ խոսանք։ Մենք պետք է չխոսանք այս բաների մասին, պետք է հաղորդենք, բայց աշխարհի մարդիկ ասում են, չեն վախենում, ասում են, հան ձեր էսին չէ, սենց արի, ձեր էսին չէ, սենց արի, չէ։ Տեսնում են, չէ՞։ Տեսնում են։ Իսկ առաջ չեն կարող ասել։ Հիսուսը մենակ մի դեպքում ասում Երանի ձեզ, եթե ասում է սուպ-սուպ տեղը ձեր մասին բաներ խոսան իմ անվան համար։ Մնացած ժամանակ Պետրոս առաքյալն ասում է, «Վայ ձեզ, եթե ձեզ կնեղեն, ձեզ կանդիմանեն ձեր մերքերի վաճառով»։ Բայց այսօր մենք էս ենք շուտ տվել։ Մեղք ենք գործում, մարդիկ մեզ նեղում են, ասում են Քրիստոսի համար չարչարվեցին։ Մինչդեռ Աստված ես չի ասում, որ դու Քրիստոսի համար ես չարչարվել։ Մի խոսքով, սիրելի քույրերս, եղբայրներս, եկեք, ուրեմն մեր առաջնահերթությունները, մեր կարևորությունները համեմատենք ավետարանի հետ, համեմատենք Քրիստոսի ասասների հետ, Քրիստոսի առաքյալների ասասների հետ։ Ինչն էր կարևորում Հակոբոս առաքյալը, ինչն էր կարևորում Պողոս առաքյալը, ինչն էր կարևորում Հիսուսն ինքը, հա՞։ Եվ մենք էլ այդպես մեր կարևորությունները, մեր ուրեմն առաջնահերթությունները փոխենք։ Չմոռանալով հարգել մեր առաջնորդներին, պատվել, հա՞, բայց սա կարևորելու հարց չի։ Սա կարևորելը դիտեք ինչ անովից եմ ուզում կրկնեմ, ավելովա երբերեք անգամ կրկնեմ, բայց սխալ չհասկացնի։ Կարևորումը, թե ես իմ սրտի մեջ ճիշտ եմ կարևորում, սա շատ կարևոր է, գիտեք ինչի, որտեղ Աստված ինչ-որ մեկին հանում է որպես քարոզիչ, ինչ-որ մեկին հանում է որպես ղեկավար, չէ՞։ Բայց կարող է այդ քարոզիչը այդ ղեկավարը դա չի կարևորում, կարևորում է իր հարաբերությունները Քրիստոսի հետ, այս է սա կարևորը։ Այսինքն ես չեմ ասում, ես չպետք է հարգեմ, չէ, ես քարոզիչ չեմ քարոզում, դուք ինձ իր համար եք բան, չէ՞։ Բայց դուք կարևոր եք ոչ թե այդտեղ կանգնած լինել, այլ Աստծո հետ ձեր հարաբերությունները շտկելը։ Սա շատ լուրջ հարց է, որ մենք որպես քրիստոնյաներ պետք է այս հարցը լուծենք մեր սրտի մեջ։ Եթե մենք այս հարցը չլուծենք, եթե մենք չուզենանք խոնար լինենք, եթե մենք չուզենանք ստվերում լինենք, մենք չուզենանք Աստծո համար առամարված լինել, մենք այս աշխարհից ինչ ենք դուս եկել։ Դու սա գալիս, որ այս աշխարհի ինչ-որ բանի չենք հասել, ուզեցել ենք ինչ-որ բանի հասնենք, տեսնենք չի լինում, ասենք գնանք հավատացեն, կարող ապես բարձրաձայն չենք ասել, չենք մտածել, բայց մեր սիրտը քրքրենք, անալիզ անենք, հա՞։ Կարող մտածենք գնանք հավատացյալների մեջ, մի բան կստանանք էլի, հա՞։ Ես աշխարհում չեմ կարող ապես ոչ մի բանի ասնեմ, հավատացյալների մեջ հավատացյալ մարդիկ են, խոնար են, բան են, մի քիչ տեղ շուստրի կլնեն, մի քիչ ընդ է բան, մի քիչ էսա ինչ-որտեղ առաջ գնաց։ Եվ այսօր տեսնում ենք, որ ցավոք սրտի այս եկեղեցիների մեջ սենց բաներ լինում են։ Նույնիսկ ես կարդում էի բանը, Բարսեղ կեսարացու նամակներից մեկը, ստեղ ասել եմ, Բարսեղ կեսարացին հատուկ տենց մարդ ա որ քնդրել աշխարհում եք ամենալուրջ քրիստոնյաների սրտերի, որ եպիսկոպոս Դեռնադրիպա, բայց ինքը մի նամակի մեջ գրում ա մեկին, ասում ա ցավոք սրտին ես մի հատ վիճակ այս սաղ սրտերը փախնում են եպիսկոպոսությունից, որ գիտեք ինչ, որտեղ իրանք իրանց անկեղ զանարժան են։ Մենք հիմա ամեն մեկս մտածում ենք, այս որ կաթողիկոս լինեի, այսինքն արժան եմ ինձ համարում էլի կաթողիկոս լինել, սենս կանեի։ Մենք ինչ ենք քննադատում կաթողիկոսին երկրի նախագահին, մենք մտածում ենք իրանք տեղը լինեի, ավելի ճիշտ լինեի, հա՞։ Այդ սրբերը իրանց անարժան համարել, ասում բայց ճարպիկները, այսպես ես իմ խորամանկները, բան ասում եք, այնքան նստան եկեղեցու աթոռներին, ղեկավարը ամբողջ եկեղեցին սկսեց փչանալ։ Նույնիսկ ես, այսինքն միշտ այս հարցը եղել է։ Մեր եղբայրակցությունը այդ առումով մի քիչ լավ է, այստեղ այս պաշտոններ չկան, բաներ չկան, փող չենք ստանում քարոզիչները։ Մենք մնացած եկեղեցին չգիտեն, գիտեք թե չէ, փող են ստանում քարոզիչները, ղեկավարները եկեղեցուց։ Սա ավետարանին դեմ չի։ Փողոս առաքյալներ ասում է, եզանգուն չէ մի կապ իր բան, հետո ասում է բարձ մշակը արժանի երաբարձում, հա՞։ Բայց ինքը Փողոս առաքյալը այս բաները ասելով երբեք ոչ մեկից փող չէր վերցնում, ինքը աշխատում էր ձեռներով եւ իր նույնիսկ ինքը եկեղեցուն էր ուտում, չնայած ինքը կարող էր բոլորից ասում ագրում է, չէ՞, ես կարող եմ բոլորից փող հավաքեմ, որովհետեւ ես ձեզ ավետարան եմ քարոզում, ես ձեզ հոգեոր բաներ եմ քարոզում, մեծ բանա որ մարմնական բաներ վերցնեմ, բայց ինքը դրանից էլ անհրաժեշտ, ինչի՞ համար, որպեսզի բոլորին շարի։ Ասում է Հայթանոսի մեջ Հայթանոսի պես եղա, օրենքի մեջ օրենքի պես եղա, տկար է, տկար է, բազո, ամեն ինչ հետ, ամեն բան եղա, մի նպատակ ունենալ, որպեսզի մի քանիսին ապրաստեն։ Ս
Սա շատ կարևոր ուրեմն բան է, որ մենք պետք է սովորենք մեր սրբերից, մեր ավակյալներից, թե ոնց մենք պայմանպես հասարակության մեջ, ոնց պայմանք եկեղեցու մեջ, ոնց պայմանք մենք մեր Աստծո մեջ։ Ադամական մեղքը մեր մեջ նորություններ առաջացրեց, որ չկա։ Աստված, որ չկար, Աստված նպատակ չուներ, որ մենք վախկոտ լինենք, Աստված նպատակ չուներ, որ մենք մեր լինենք, հա, թաքնվենք, Աստված մեզ ստեղծել իր նմանությունով, իր պատկերով, իր փառքով, իր այսպես պսակով էր սակել մեզ, իր փառքով էր լցրել մեզ, բայց մեղքի պատճառով մենք ընկանք փառքից և այսօր ուրիշ տեղեր ենք ընտրում, մենք ընկանք այդ մեծ պաշտոնից աշխարհի, աշխարհը թագավորելուց, աշխարհի դեզերք ղեկավարությունից, և մենք ուրիշ տեղեր թեկուզ փոքրիկ, բայց ղեկավարություններ ենք ընտրում, մենք վախենում ենք, որ մեզ սխալ կհասկանան, մենք վախենում ենք, որ մենք անտեսված լինենք, մենք տարբեր տեսակի մեր մերկությունները ծածկում ենք թզի տերևներով, սուտի բաներով, խաբելով, ճիշտ խոսելով, մենք ծածկում ենք մեր մեղքերը, ծածկում ենք մեր մերկությունը, մենք թաքնվում ենք Աստծուց, թաքնվում ենք ճշմարտությունից, երբ որ ճշմարտությունը գալիս է և խոսում է մեզ հետ, մենք վերցնում ենք և խաչում ենք այդ ճշմարտությունը, չէ՞, ինչի՞ Հիսուսին խաչեցին, որտեղ ճշմարտությունն էր ինքը, ճշմարտությունը երբ որ եկել էր, բոլորի կեղծիկը երևում էր, բայց Աստված այսօր մեզ կոչանում, որ մենք չվախենանք, չթաքնվենք, մեր մերկությունը սրտից բաներով չծածկենք, հապա ընդառաջ գնանք, և երբ որ Աստված ասի ուր ես, Վարդան, ուր ես, Լևոն, ուր ես, Լիլիթ, հա, մենք ասենք ահա Տեր Աստված, քո առջևը դեմ, լսեցի քո ձայնը, գալիս եմ, ինչ ես ուզում, որ ես անեմ, ոնց որ ասում էր Եսայի մարգարեջ, չէ, ուրեմն եկեք այսօր աղոթք անենք, որպեսզի մեր սրտի մեջ մեր առաջնահերթությունները, մեր կարևոր բաները փոխենք, հարմարեցնենք ավետարանի հետ, արագ-արագ ճիշտ-ճիշտ պատասխաններ չտանք, որտեղ այդ պատասխանները խանգարում են մեզ քննելու մեր անձը։ Մենք որ ճիշտ պատասխանները գտնենք, մեզ թվում է, թե ճիշտ էլ ապրենք։ Սա էլ է ինտելեկտուալ քրիստոնեությունն է։ Հիսուսը ասում էր, ինչ անեմ, ով այն ընկերը, ոնց անեմ, ասում, որ կրկնում, ասում էր, Աստուն սիրի, հետո սիրի քո ընկերը, չէ, ասում էր, ով այն ընկերը, հա, Հիսուսը բարի սամարացու առակով պատմեց, չասեց այս պատվիրանը ճիշտ իմացի, այդ օրինականի, այս բանը խոսալը ճիշտ խոսա, ճիշտ քարոզի, ինչ ասեց, ես դու ես ենց արա, չէ, այսքան սամարացին չէ, քարոզեց այդ մարդուն, հա, ասեց, գիտես, հավատա, դու ուտի հրեակ, ես ինչ արեց, մարդուն, կյանքը ծույցած, այն կյանքը, որ Աստված ուզում էր, ինքը ծույց տվեց, հոգ տարավ Լեղյանին, հա, սամարացում, որը թշնամի էր իրանց, այդ ազգին թշնամի ազգեր, սամարացին հրեային օգնություն ծույց տվեց, կարող էր լավ են ասել կողքով, ձեռները շփելով, ուրախանալով, չէ, միջդեռ ճիշտ-ճիշտ խոսացողները, քահանաները, ով անցավ, քահանա անցավ, օրինական անցավ, վերդացի անցավ, չէ, ճիշտ խոսալ գիտեին, բոլորին սովորացնում էին, սրանք կյանքը ցույց չտվեցին, իրանց խոսալը, իրանք որ ճիշտ խոսում էին, ճիշտ ճողեր էին հագնում, իրանց թվում էր, թե իրանք ճիշտ ապրում են, մինչդեռ կյանքը խոսքերի հետ կապ չունի, և Աստված ուզում է, որ մենք մեր կյանքերը փոխենք, բայց որ մենք ճիշտ բաներ գիտենք և ճիշտ խոսում ենք, մեզ թվում է, թե մենք ճիշտ էլ ապրում ենք, սա էլ մի խաբերություն է, որ սատանան մեզ խաբել է, քրիստոնյաներից մեզ խաբել, մենք որ մենք հայտարարություններ ենք անում, ճշմարիտ բաներ ենք խոսում, մեզ թվում է, թե մենք ճիշտ ենք ապրում, սա հեշտ կապ չունի խոսքերի հետ, և Հիսուսն էլ ասեց, սամարացու առակը պատմեց, որ ճիշտ է, որ մարդը գործ արեց, ճշմարիտ գործ արեց, այն ինչ որ Աստված է ուզում որ արի, ողորմություն ցույց տվեց, գրթություն ցույց տվեց մարդու անդեմ, ահա մեր հետինները, մեր կողքի եղած այս անկյանները, ընկածները, բաներ, մեր կարիք ունեն, ոչ մի բան չունենք, որ մենք կարող ենք իրանց խոսել Աստծո մասին, այսօր չենք կարող, որտեղ մենք գալիս ենք և ուզում ենք ոչ թե մենք մարդկանց խոսենք, ոչ մենք ուզում ենք, որ մեր մասին խոսեն, մենք ուզում ենք մենք Երևան, մենք կարևորում ենք սենց բաները, և սա շատ վտանգավոր բան է, մեզ կարատանի հետագայում բանը, մենք որ ուզում ենք մեզ կարևորենք և չենք կարևորում, մեր մեջ դառնություն առաջանում, և ասում է դառնության արմատը կբարձրանա և շատերին կպղծի, ես այս բաները ասվեց բան ցավով, որտեղ ես որ 89 թվից, 89-90 թվից եղբայրության մեջ եմ, ես տեսել եմ եղբայրներ, որոնք անկեղծ սկսել են, անկեղծ նվիրումով, հետո ուզեցան իրանք առաջինը լինեն, ուզեցան, չկարողացան առաջինը, բաժանվեցին, գնացին, նոր խմբեր բանը, և ես ուրեն շատ բան դեմքերով հանգիստ, որ բաժանումը եղել, որ եղբայրության մեջ
մարդկանց սիրտը թունավորել են եւ այլն, այդ մարդիկ այսօր քարոզիչներ են, ուրիշ եկեղեցիների ավանդակ խոսում են, մեծ փողեր են ստանում եւ շատ երջանիկ են։ Մի մտածեք, մենք իրանցից լավն ենք։ Նրանք էլ են դին կարևորել։ Կարևորել են, որ իրանք լինեն քարոզիչը, կարևորել են, որ իրանք լինեն հողիվը, կարևորել են սա։ Այսքան սկզբից կարևորել են այդ դին։ Ես ձեզ որ հարցեցի, ո՞րն է կարևոր։ Դուք ասցիք կարևորը քարոզիչ լինելը, ղեկավար լինելն է, չէ՞։ Համլետ եք որ անունը տվեք, իմ անունը տվեք, բայց չգիտեմ, իմ անունը ես տվեցի երերի։ Բայց այսինքն անունը կարևոր չի, այսօր համլետ եք բայնա, վաղը չգիտենք ով կնի, չէ՞։ Համլետ եք բայնը մահացավ, ես ինքը բալդում, բայց մենք կարևորում ենք այդ պաշտոնը, չէ՞։ Սկսում է դրանից, մենք կարևորում ենք այդ ոչ թե հասարակ մարդկանց, մենք այդ անարգում համարվող մարդկանց չենք կարևորում, կարևորում ենք այսպես անուն ունեցող, դիրք ունեցող մարդկանց, մենք եթե կարևորելով հետո վերջում դա կարևորա դառնում նաև մեզ համար։ Մենք ինքներս ենք ուզում արդեն այդ մարդկանց տեղականներ։ Սենց ա սկսվում։ Այդ մարդը, որ եկել էր դարձել, եկել էր եղբայրակցում, չէր եկել, որ դառնա քարոզիչ, չէր եկել, որ դառնա հովիվ, հաստատ իմացել։ Եկել էր, որ իրա մեղքերը ներվեր, եկել էր, որ ազատա գրվեր, եկել էր, որ փրկություն ստանա։ Հետո ժամանակի ընթացքում սկսեց կարևորի դառնալ, ես ստեն նստածել, մեկ էլ մի օր կանչեցին խոսել, մի օր կանչեցին երկես, մի օր ես մի օր են, մեկ էլ ինքը դառավ կարևոր մարդ, որտեղ տեսա, որ եթե ավելի կարևոր է, բայց սա չի կարևոր։ Ես ինչ եմ ես բանը ասում, ինքը ծամծմում եմ, ոչինչ, ավելավ մի քիչ երկար լսենք, բայց ես բանը բժշկվի մեր մեջ, մի կարևոր եք ես բաները, հարգելով ձեր ղեկավարներին, քարոզիչներին և այլն, դուք կարևոր եք հասարակ մարդում, կարևոր եք Քրիստոսին, որ այդ մարդու մեջ է, ամեն մարդ Աստծո նմանությունով և պատկերով Աստծո, հետին մարդ չկա Աստծո համար։ Միակ բանը, որ մեզ կարող Աստծո բաժանի, սա մեր մեղքերն է, ոչ մեր պաշտոնը, ոչ մեր դիրքը, ոչ մեր նստարանը, մեր մեղքերն է միայն, որ մեզ բաժանում Աստծո, վերջ, այս է կարևոր մեր համար։ Եվ եթե մենք սենց ապրենք, իրոք իրար սիրենք, իրոք իրար կարևորենք, և դրսից մարդը, որ մտնի ներս, կտենա այս բանը, կտենա, որ այստեղ համայնք կա, որ իրար կարևորում են, իրար սիրում են, մենք վրազում ենք, մենք քարոզում ենք, բոլորս գործում ենք, փախում գնում ենք, չգիտենք շատերի անունը ինչ է, չգիտենք այդ մարդ ինչով է ապրում, մենք չենք կարևորում իրան։ Մենք մտածում ենք շուտ գավ ես կարոզում, կամ ես քարոզում, քարոզեմ գնա, չնայած այսօր եկել էի քարոզ լսելու, բայց ես լսում, հատուկ եկել էի, որ լսեի, բայց ես խոսացի։ Մենք քարոզը չգայս, որ քարոզ փախնում, նստողն էլ գայս, որ քարոզ արա գսի փախնում։ Ճիշտ է, ճիշտ է։ Շատ զարհած են, շատ զբաղված են, չգիտեն, միգուցե իրոք զբաղված են, որ ասենք, բայց գոնե մի ձևի ինչ-որ ձևի կարողանանք, ես էլ ախար ցավն էլ է, որ ես էլ այդպես մարդ չեմ, ես ինքս առանձնություն սիրող մարդ եմ, շփվող մարդ չեմ, բայց մեր մեջ շփվող մարդիկ կան, այդ շփվող մարդիկ պետք է այս բաները անեն։ Մենք մեր ընկերության մեջ, որ համասարում սովորում ենք, մի հոգի կա, երկու հոգի, բայց հիմնականում մի հոգի, սաղի զորովից հավաքում են միշտ ինչ-որ բաները կազմակ, ես էլ հատ ախնում էի համերա զորով, օրինակ գնում էին դիսկացի կաբան, ես չէի գնում, ինձ համար ծեծելով տանում էին, որ իրանց հետ լինեն։ Զորով ցած բռնում տանում էին, զորով էլ ներել քարոզի մի քանի օր այդ ժամանակ։ Այդպես։ Հետո որ այդ մարդիկ բան դառան, հավատացել դառան այդ կազմակերպողները։ Այսինքն մեր մեջ էլ այդպես մարդիկ կան հաստատ, որ կազմակի մարդիկ տարբեր են։ Ես մի քիչ սառը մարդ եմ, շփվող մարդ չեմ, բայց մարդկանց շփվողը բանա, բայց կարևորը մեր սրտի մեջ այս պատրաստականությունը լինի, որ մենք մտածենք իրար մասին։ Ես որ աղոթք եմ անում, տարբեր բաների համար աղոթք եմ անում, հետո ձեր համար եմ աղոթք անում, մարդիկ ինձ աղոթներ են խնդրել, մեկ-մեկ չեմ էլ հիշում, ասում է, ով էր խնդրում, լավ, ասում, կարևոր չի, դեր ասած, դու հիշում ես, ասինքն իմ հիշողություններ ա դեկար, այսօր կինս հարցնում էր, ասում էր, ես ինչի աղջիկը, քանի տարեկան ա, ասում, տնաշի, ես իմ երեխեքի տարիքը չգիտեմ, այդ ինչի աղջիկը տարիքը որտից իմանա, այսինքն մարդիկ տարբեր են, ես չեմ գովում ինձ, ինձ հակառակը սահմանում է այս բաները, բայց ուզում ասեմ, մարդիկ տարբեր են, բայց այդ սա է մեր հարստությունը։ Աստծո, որ մենք տարբեր լինենք, որ մեկը մի քիչ ակտիվ լինի, մեկը մի քիչ բան լինի, մեկը հավաքող լինի, մեկը խոսացող լինի, մեկը այսպես, այսինքն մենք մարմնի տարբեր անդամներ ենք, էլի։ Չէ՞, եւ այդ տարբեր անդամներով այս մի մարմինը գեղեցկություն ա, չէ՞։ Հիմա ես մենակ ականջ եմ դնում գլխի տեղը, կամ մենակ քիթ լիներ, սա ինչի կնման։ Աստծո, ուզում ա տարբեր լինենք, բայց ուզում ա մենք միասին լինենք, սիրով լինենք, եւ ամեն ինչը կարևոր է, ամեն մարդ կարևոր է, ամեն հավատացած Քրիստոսի համար կարևոր է, որտեղ դա Քրիստոսն է, դա Քրիստոսի մարմինն է, այսինքն Քրիստոսն է։ Մենք եթե կարևորում ենք Քրիստոսին, Քրիստոսի մարմինին, մենք մեր կյանքերը կփոխենք, ու եթե փոխենք, ասում եմ, մեր երկինքը կփոխվի, մեր պետությունները, մեր ազգերը կփոխվի։ Եկեք աղոթք անենք, թող Աստված փոխի մեր սրտերը, հեղափոխություն կատարի ու իր Սուրբ անունը բարօրի։